Հայ ճարտարապետության հանրահայտ հուշարձաններից Գակաշեն Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցին գտնվում է Միջնադարյան Հայաստանի մայրաքաղաք Անիի նոր կոչվող քաղաքամասի հյուսիս արևմտյան կողմում Ծաղկուցածորի ձորապրանքից ոչ հեռու Պարաքելոց եկեղեցու և Պահլավունյաց ապարանքի միջև։ 1000 թվականին հիմնադրված եկեղեցու շինարարությունը տևել է շուրջ 2 տասնամյակ և փաստորեն ընթացել Անիի մայր տաճարի վերհարմանը գրեթե համաժամանակ։ Սակայն ավարտվել է նրանից ավելի ուշ, մոտավորապես 1020 թվականին։ Փառահեղ նախաձեռնության իրագործումը, ինչպես և Անիի մայր տաճարի շինարարությունը, վստահվում է տրթատ ճարտարապետին։ Պատվիրատուն Բագրատունյաց արքայից արքա Գագիկ Արաչինը, իդեմս այս կառույցի, ցանկացել էր վերակերտել 7-րդ դարում ստեղծված Զվարթնոցի հորինվածքը, որն այդ ժամանակ արդեն կործանված էր։ Գակաշենի հատագագիցն ու հորինվածքը ցույց են տալիս, որ հանճարեղ ստեղծագործողը գերազանց տիրապետում էր Զվարթնոցի կառուցողական գաղտնիքներին, որն արտաքուստ բոլորաձև, ներքուստ խաչաձև քառախորան հատագագծով երահարկ կենտրոնագմբեթ կառույց էր։ Ի տարբերություն Զվարթնոցի, Գակաշենում ճարտարապետն ավելացրել է արտաքին նիստերի քանակը 32-ի փոխարեն 36, կրճատել մուտքերի քանակը 5-ի փոխարեն 3, ավելի նեղացրել լուսամուտները, պարզեցրել որոշ մանրամասներ, իսկ դռների և լուսամուտների շրջանակների ոչավորման և ընդհանրապես հարդարանքի խնդրում ամբողջությամբ տուրք է տվել ժամանակի մտածողությանը հարազատացած գեղարվեստական լուծումներին, որով և, ի տարբերություն Զվարթնոցի, որտեղ օրինակ սյուների խոյակներին հանդիպում են արծվախանդակներ, իսկ զարդախանդակների մեջ զինյալներ և կենդանապատկերներ, Գակաշենը հարդարված է միայն զարդախանդակներով։ Նրա շինարարական ընթացքը լուսաբանող վկայագրերը, սակայն, խիստ ժլատ են։ Բացառություն է կազմում շինարարական ընթացիկ փուլերից մեկի ամբողջացման մասին ավանդող 2013 թվականից մեզ հասած թերավարդ հիշատակագիրը, որը վկայում է. ՆԿԲ թվականին շրջակամարս կատարեցավ։ Գակաշենի շինարարությունը տևում է շուրջ 2 տասնամյակ և բարեհաջող ամբողջանում մոտ 1020 թվականին։ Սակայն ընդամենը 10-12 տարի անց նորակառույցի որմերում և սյուներում սկսում են ի հայտ գալ վտանգավոր ճաքեր, որոնք հետևանք էին ճարտարապետի կողմից թույլ տրված կառուցողական որոշակի սխալների։ Կանխորոշվող փլուզումը կանխելու մտահոգությամբ ձեռնարկվում են տաճարի ներքին առավել խոցելի կամարաշարի կայունության զորեղացմանը միտված աշխատանքներ։ Սակայն, ինչպես փաստում է ոչ հեռու ապագան, այդ ամենը նպաստում է տաճարի գոյությունը միայն շուրջ կես դար ավելի հարատևեցնելու համար։ Նույնիսկ այդ վիճակում տակավին անվնաս արևելյան ներքին հատվածը փլուզված մասից զատող մի պատի կանգնեցմամբ միաժամանակ գործածվել է իբրև մատուռ։ Այնուամենայնիվ, փրկարարական այս ձեռնարկումներն էլ օրավուր սրվող խնդրին հիմնավոր լուծում տալ չէին կարող։ Եվ ի վերջո, հնարավոր չի լինում խուսափել անխուսափելիից, Գակաշենը կործանվում է ամբողջությամբ։ Նիկողայոս Մարի գլխավորությամբ 1905 թվականի հունիսից սկիզբ առած պեղումների ժամանակ տաճարի փլատակներում հայտնաբերված մարդկանց ջարդ ու փշուր եղած ոսկորները վկայում են, որ Գակաշենի վերջնական կործանումը տեղի է ունեցել հանկարծակի, մեծ հավանականությամբ երկրաշարժի հետևանքով։ Հայտնաբերվել են եկեղեցական մի քանի իրեր, ինչպես նաև պղնձե ջահ։ Մինչև 1906 թվականի օգոստոսի 24-ը տևած հնագիտական պեղումների ամենամեծ հայտնագործությունը, սակայն, արքայից արքա Գագիկ Արաչին Բագրատունու կոտրատված քարակերտ արձանն էր, իր կառուցած եկեղեցու մանրակերտը ձեռքին։ Ի սկզբանե տաճարի հյուսային կողմին կցված արձանի բեկորները փոխադրվում են Անիի թանգարան և ամբողջացվում, գտածոն շատերին է հետաքրքրում։
Սակայն նրա մասին առավել հանգամանալից նկարագրությունը դարձյալ հեղինակել է ճարտարապետ Թորամանյանը։ Արձանին բարձրությունը կհասնի գրեթե 2 մետր 20 սանտիմետրի։ Գլուխը դրած է Բաղդադի խալիֆայական պատվանշան արքայական սպիտակ չալման։ Երկար սևմազերը կհասնին գրեթե մինչև ուսերը, խուրց-խուրց իջած և դեպի վեր ոլորված, հին սասանյան ձևով։ Դեմքը լայն, աչքերը խոշոր, թավ հոնքերով, սև բեղերը ոլորված դեպի վեր։ Մասամբ խառնված է թավամազ մորուքի հետ, որը որ կծածկե կուրսքին կեսեն ավելին։ Առանց կուրսքը կախված խաչին, անկարելի պիտի ըլլար այս քրիստոնյա թագավորը զանազանել մահմեդական վեհապետեմը։ Թագավորի արձանը թանգարանում մնում է շուրջ 12 տարի, մինչև թուրքերի ներխուժումն անի և թանգարանի ավերումը։ Դրանից հետո Գագիկ առաջինի արձանից այլևս ոչ ոք լուր չուներ մինչև 1994 թվականը։ Երբ Էրզրումի թանգարանում վրացի հետազոտող Գյորգի Քավթարաձեն հայտնաբերում է ջարդ ու փշուր արված արձանի մի բեկորը, որն այդ թանգարանում համարվում էր ձկան կամ առյուծի քանդակամաս։ Ավելի քան 1 դարյա անխնան վիճակի հետևանքով ներկայումս Գակաշեն Սուրբ Գրիգոր եկեղեցու ավերակները շատ ավելի քայքայված վիճակում են, քան 1906 թվականին նրա մնացորդները լույս աշխարհ հանելուց հետո։ Սակայն նույնիսկ այդ վիճակում արքայաշեն տաճարն ապշեցնում է այցելուին, ներշնչում ակնածանք և հաստատում հայ ճարտարապետական հանճարի ոգեղեն ներգործության հավերժականությունը։